ժամանեցին Վենետիա, ամիջապես հզուս են գալի Վենետիայի. Կայրանից ըստ տեսարանն է բացվում, դե հիմնական մոստնա, որը տանում է դեպի քաղաքի կենտրոն. Գնամ ձեզ բարձրանալ և այս կոմում ճանապարհը, որը տանում է դեպի ավտոբուսի կայարան, որպեսզի գնամ Վենետիայի աեροպորտներ, այդտեղ էլ հիմնական տրանսպորտային միջոցներն են ավակները, նրանք են ամեն շրջագայության առթանց. Հիմնական փոխադրամիջոցները այս ավակներն են, ստեղի հանրային տրանսպորտն է և տաքսիները, որոնց գները այլ է միայն գուշակել. €90 է տաքսին, ինչ-որ տեղ տանելու համար, բավական թանկ է, սա շենքերն է, սա տաքսի տրանսպորտի կանգառներն են, հենա մարդիկ ծվացվեն ստեն տրանսպորտին, բայց հերթեր են, ոտով քայլ են. Վենետիայի մոստերից մեկի վրա շենքերն են, հիմնական տրանսպորտային միջոցն է և այս ճանապարհը տանում է հիմնական կղզի արդեն, այդտեղ մեր ցիկլ նկարվում են, այնտեղ տրանսպորտային միջոցներն են հիմնական, ավտոբուսները, այն էլ Վենետիայի կայարանն է, այն սիրո շենքը, ստեղից սկսում է հիմնական ճամփորդությունը դեպի Վենետիա. Հայլում ենք Վենետիայի փողոցներով, տարբեր խանութներ են, հետո խանութները կնկարեմ, հիր բան եմ տեսա, որ նկարները նկարում են, Ivo Iano Apostolo. Սան Մարկոյի հրապարակ են են այն գրածը, անդեղ Ռիալտո և Սան Մարկո դեպի ձախ, հետևենք ծուցումներին, դեղ տաբաչի է, տաբաչին, որ հիմնականում վաճառում են ավտոբուսի տոմսեր, ծխախոտ և այլան, այդ հեղենք է ճանապարին, իրան սիստվալ գրանք Սան Մարկո, այդ
Σερί. Ναι, ναι. Εσπίση βιτσιόκου. Α, στερε, ίσουμε, σαν την βρίστε. Μου σαν ελκόν καν βιβεβίλ. Έτσι θα τα πάω βέλ. Κανέλα. Եվս մեկ կամուրջ Սամար կտանող ճանապարհին Ստեղ շենքերն են Շենքերի մուտքեր են, այեք Շենքի մուտքերից մեկը, որը Այմա դեպի ջուրը Ինսկն ստեղ Պետքա արտադիր ունենալ նավակ Ստեղ մյուս Come There you go, that way! That's it! I'm going to get a coffee. I'm going to get a coffee. I'm going to get Վաճառում են Մուրանոյից ապրանքներ, կարողակ տենալ, տարբեր ապրանքներ են վաճառում, բաժակներ, ականջողներ, 3 եվրո, 1 հատը, 3 հատ 8 եվրո, ծերնոցներ, ստեղ վաճառում են սիմվոլներ, մասկաներն են, իհարկե, մասկաների տեսականինա, 35 եվրո հավալիքներ Աստեղ հատուկ պրոմոշն կա Սիրուն Մրդանիքներ են, չգիտեմ, սենց գները գրավ չի Սակամատնեն կնայեն Եվ իհարկե իրանց հավալիքները Ագնիսները Եվ պինոքյոն Դերևը Սան Մարկոյի հրապարակի ճանապարին ենք Ստեղ մեծ հրապարակը Համունը չգիտեմ Ստա տեղերով Ինչու է գրեցի է երևոն Այսեն շենքերն են Անդեղ վարմացիա Հապցիկայա, կեղատունը Չի գիտեմ ես ինչ աստե Երկու հատ տարկա մարդիկ նստել են տանքը ինչ-որ հետաքրքիր հնդկական գոճով արված Վանույի պատրոսած երից հանութներից մեկնա մեր ինչ հետաքրքիր ապանքներ կան Ուրոշը մուրանո հապակի է Երևի հեղինակային գործեր են դրամար է չանք է Ամստեղ հարձատ են Հարձատ են դրամար է չանք է Չանք էլ մեզնոցներ են Հաժողներ C'era anche Massimo, erano fatto questo evento molto bello. Ero contento anche, se non noto. Դեռևս Ռիալտո գնալու ճանապարհին ենք, թե խանութերի ցանցը, տարբեր կոկոտիլոսի
Mosca, così, morgizi, zigzagli, otomeri, otomeri, mosca, che tocchi, orzambre, uranoi, sirun, una urbune, ajatne, una zorichavalitne, uznatne, uranoi, Arbeş Çaxtamana hoşçak sürmü Ekağalikleri Uranoid, Uramasuit Aksıraveniki xanutna Şunik Aksıraveniki xanutna Վաճառում են հատիկով, մի հատիկը 1-2 եվրո, ստեղ հոպոկով 4 եվրո 100 գրամը, այսենց տարբեր ունենիք է ունուշով 4 եվրո, կաֆե է, ինքը սրճարան է, Տեղը սուր սարկելու ապարատներ են Հայական հետաքրքիր սուր սարկելու ապարատներ Արդեն հասել ենք Ռեալտոյի կամուրջին Կամուրջը երևում է Հնա Մարդիկ վարձանում են, ստեղ խանութներ են, տարբեր ապրանքներ են ծախում, դե իրանց մուրանոն ինչպես միշտ, ես է արդեն կաղաք տեսնան տարբեր ապրանքներ, չինական, տարբեր երկրներից, հետաքրքիր սուվենիրներ են, աճառում բզնոցներ մուրանոյից, Հիսա մնջատեմ կնայեմ Ստեղ արդեն Ռեալտոնը Ստեղ Ինձ հրապարակա Ոնց որ ջուր կար ժամանակին Ինձ հիշում եմ Իրեմ ոտեղ էր ջուր կար Ոտեն մենք Ռեալտոյին Հանութներ են և հարցանալ ենք Ռեալտոյի վրայը, կաղ ենք մոտենալ Չու դեմ սիրա պարակյան ինչպես է Հանութներ են Եվ Ռեալտոյն է Ստեղ Հելի Ուրամայի ծարձանիքներ են, ձիեր են, սիրոն, ով ընդխնայք հայրա, հանսաններ են, ինկան, հետ աշխատանքար տարված, ծաղրածները, Ուրանոյից, սիրոն արձաններ, մեկ, 36 եվրո, 20 եվրո, ծաղրացումները փոքրները 40 եվրո Եվ վերջապես Ստեղ նայեք Ամի գորը Հառում անը Վերգրաց է ինչը Հազանովը Եվ Ռեալտոյի կամուրջը Մարցանենք վերև Մարցանանք Ռեալտոյի կամուրջի վրայով կգնանք Սամարկոյի հրապարակ Ժամը 10:20-ից կես
Le auto di Camurge, Kochitz, per Cembarza, Cel, Sindecolem, Kochitz. Ecco Barza, no, vabbè. Transport, non è. Is this part of the famous bridge? Yeah. No. This is the Մարսանում ենք Ռեալտոյի կամուրջով Սայլ Հեսարանն է Ռեալտոյի կամուրջից Ինքը վերջան բարձացել Շենքերն են Մասպորտն է Реалтори Камурджич. Артасан Кверев. Сапесаране. Реалтори Камурджич. Зветик. Навели Галисен. Покрик навели. Инкокин утанасон евро е. Եթե ուզում եմ, հինք օգտի նստում են 80 եվրո Մեծերը տաբեր գներ են Հանական շոք է Հայատոյի կամորջի վրա ենք Ստեղ երկու կողմը խանութներ են Հանկացու ծանոթը Ներ են Lovano, Venezia, e me che siamo a quei rapporti. Possiamo entrare? Andiamo a pulire. Cazzo, venni che canuta. Andiamo a guardare. Candy shop. Chi ce ne corre? Marciuk Neri. Հետիքները, մարջուկները, ստեղ հետաքրքի ժելները, ատիկ պարմեն մեջը, գները, այսա կմտենք ընայինք, այսա կոնֆիտները, որտեր, Հետաքրքիր մտել այն Ստեղ էլ շոկոլատի խանութ հա, նայք ինչ հետաքրքիր է մտածել Հետեղական շոկոլատա, ստեղ իրանց էտ նավերն են Շոկոլատը երևի ստավում հա, կալիսը Ռեալտոյից Եվ իշման էրքև Համական հետաքրքիր խանութը Հանա սել աղջկա Սև Արեժնյատը Համական Եղեցիկ աշխատանքներ են Հետաքրքիր Սենց դար չեմ տեսել Ատոների տեսքով մեր ինչ Սիրունը Ատրի 100 եվրո Ատրի
Ci sono? Գյուղացիք աշխատանքներ են արված, մեկը մեկից սիրուն են մենք։ Ես? Մենք եղ չուրը։ Հնակ միշտեղ ասանք Սան Մարկոյի հրապարակ, ստեղ միշտ մարդը շատ ա, կպտտեմ հիմնական անունայլու տաճարը։ Մինքիչ շրջենք, կարվում են, ստեղի ուշերը մի քիչ մարդամոտ են, մի փոքր հաց որ տալիս ես, բոլորը վրա են գալի։ Այստեղ հիմնական տաճարն է, ուրեմն մեր ձիերը, որ Վելեին Վանեցիային Ենը Ձյուկները Սա հիմնական Որդը Gosh. Let's start the police now then. And car woman. More chick. Wow, I can't imagine. Kish Kira Kren. Բոլորը գալիս են, այեք, աղունիքներով, չայքաներով, տարբեր տեսակի ես ես մենք ուշան մնայք, ես մեր որա գալի, մի ուղոգ են նաց։ Մնայքա, ոպա։ Սենց կերակրելը վտանգավոր է, մի կտոր ացս տալի, գալիս են, թե մեր ոտ մոտ կծմ տանում են։ Շատ էր ես առած են։ Ես այկ են։ Ձեր Սան Մարկո։ Հասկարով Սան Մարկոյի հրապարակն ա։ Հակ շարժվենք դեպի Սուրբ Ղազարի կողմ, տեսնենք երևա Սուրբ Ղազարը։ Հատի գալիս են, նկարվում են, նկարգիք չես։ Ույ, հսատ, հեկա։ Եվ են անու ուտելը ավար, սանց ուտելիքը տանում էի, այայա, ձերից։ Ձերից տանում էլ, աստեի, այդա, դուս կարա անգիստ նստես, գալիս են, երիկը մի բան ուզենաց ուտես, ռաս պաղցնում տանում է։
Sakatana. E che lei non sta in auto, te in angus, sto cazzo, angare zit. Chai panele. San Marco e la Poracna. Su Baza Krzin. Steriz Hima Cereva. Artazov pe canal de pizza, unde vrei și căziere, nu? Sub cazări amor, atuc... Atuc... Tech pe canal la să țin, vor măste lăb gânăr. Suntem... Vor pe sec, pe can. E gânumem. E gânumem. Gânați. Sunt hărți în canum, e genumen. E visă. Asta e stăit a axis nene. Gățelov, comitați că numa. E gățele urișe, nu e? Gățele. Մեկ այլ տեսարան դեպի Վենեցիայի կղզիներ, այնտեղ գնալու համար պետք է հատուկ տրանսպորտ, սենց տաքսի է պետք, 80 եվրոյանոց, մարդիկ նստած հանգստանում են, կարելի է միանալ իրանց, այնա սերվիսը երային տաքսիների, այս կոմից կարող եք տեսնել անալները Վենեցիայի Աշի է մինչ եկեղեցիա Ասս զգալիս են տաքսիներով Եմ գնում են դեպի անալներ, տաբեր տեղեր, պտույթ են կատարում Կարսքով սոր Ղազակղզին պետք է անդեղ երևում ա Ասեն գմբետը Գմբետը չէ վերև մասը Փորձեք ինչքան հնարավոր է մոտիկանը Ասնեմ ստեից տրանսպորտ կա անդեղ գնացով թե չէ Lasciatemi cantare con la chitarra in mano Lasciatemi cantare, sono un italiano. Buongiorno Italia, gli spaghetti al dente, e un partigiano come presidente, con l'autoradio sempre nella mano destra, un canarino sopra la finestra. Buongiorno Italia con i tuoi artisti. Con troppa America sui manifesti, con le canzoni, con amore, con il cuore, con più donne sempre meno suore. Buongiorno Italia, buongiorno Maria, con gli occhi pieni di malinconia, buongiorno Dio, sai che ci sono anch'io. Lasciatemi cantare. Con la chitarra in mano, lasciatemi cantare una canzone piano piano, lasciatemi cantare.